Մենք միայն երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է թույլ կարճատել անձրև։ Մայիսի 26-ին, 27-ին, 28-ին, 29-ին, 30-ին Կրկին Հանրապետության տարածքին այս անգամ արդեն միջերկրական ծովից մոտենում է երկրական ցիկլոնը։ Բայց այս պրոցեսի առանձնահատկությունը կլինի այն, որ նշված օրերին օրվա մեծ մասը կլինի արևառատ տաք եղանակ, եւ միայն երեկոյան ժամերին կրկին այդ նշված օրերին երկրի ողջ տարածքում մարզերի մեծ մասում կրկին սպասվում են անձրևներ, ամպրոպ, ամպրոպների ժամանակ համույց գնացում առանձին հատվածներում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ եւ առանձին հատվածներում բավականին մեծ է կարգ տահարման վտանգը, այսինքն այդ բոլոր օրերին 26, 27, 28, 29, 30 մեր երկիրը գտնվելու է բավականին կարգ տավտանգ պրոցեսի ուրեմն ազդեցության տակ եւ առանձին հատվածներում չի բացառում, որ կրկին լինի կարգ տահարություն։ Եվ ուզում եմ նորից շեշտել, որ ամպրոպների ժամանակ չեն բարարվում ուժեղ քամիներ, ինչը 25 մետր վարկյան արագությամբ, իհարկե ոչ այս ինտենսիվությամբ։ Երեք շատ արտարոց դեպք է եղել նաև Գյումրիի հատվածում, ձևավորվել է հզոր կույտ անձրևային գոյացություն անպամատության, որը հասել է այն ստադիային, որ արդեն եթե մի փոքր 2-3% զարգացում գնա, ձևավորվելու է հզոր տորնադո, բայց փառք Աստծո ամպը բեռնաթափվել է եւ այդ տորնադոն, որը պետք է ձևավորվեր, չի ձևավորվել։